Դեկտեմբերի 24-ից հունվարի 2-ը Վրաստանում կորոնավիրուսի տարածման կանխարգելման նպատակով գործող սահմանափակումներից որոշները մեղմացվել են։ Նպատակը՝ տոնորերին բնակչությանը թույլ տալ առևտրի կենտրոններից գնումներ կատարել, պատրաստվել նոր տարվան։ Մեղմացումները միանշանակ չեն ընդունվել հանրության կողմից, չնայած վարակաբանները հորդորում են տոները համեստ կերպով նշել նեղ շրջանակներում, Թբիլիսիի Մարդաշատ փողոցները լի են նախատոնական երուսերով։ Ռիսկա կորոնավիրուսով վարակման առանց այն էլ բարձր ցուցանիշն ավելի բարձրացնելու։ Սահմանափակումների ու տոների անհամատեղելիության մասին խոսել ենք անցորդների հետ։ Բաղագույնը շեզ բուդը, ոպրո սերյոզոլ շեզ բուդը նխովել էր, այսօրդը արգայեղց է ոտատ նաշին է։ Ուսե բևրամը գաղաք է տես ձայնաս, պատա շորը սերա, թյությոլ իմ շեմատ գիլը բավին, կորդու պատավ թարովը մեզ, ագրամվես խալխյարը ումարթավի, պակտիվորը, բրբոար ես, միտինգ է բիտես, ումարթեմ ոտա։ Ես արի բրբոտ, գադայիցը, քարտոլի խալխի բրբոտ, սավ բեդուրոտ։ Вы знаете, меня лично это не расстраивает, потому что я не магазинный человек, мне вот продукты, что-нибудь вкусненькое купить, я все купила. Ну, а то, что магазины закрыты, это даже в плюсе, потому что меньше людей, меньше толкучки, и можно хорошо рассмотреть вашу красивую архитектуру, подышать вашим грузинским воздухом. Мне очень это приятно и нравится. Турия, Харитс Лизавнишна, Ампандемия, Спиро Вепши. Tan gătite bune adamiani sus. Răcnea sau arts metru a da arts transport. Tu să mă, îmi mă dau la să mă rogăm de s. Rămis igvarom. Iduita să merg idu să adamiani. Sanzoni dar mă odivar pe fiat. Tu da mi cerept. Jam te lobi spus zalian gargia. Să mă zahuti te lisvar. Zalian gargia. Jam te lobi spus magra. Tot am taurubam dragat sunda gai toarist. Well, it's not ideal, of course, but I can understand in a way that they need to have some, you know, regulations to try to dampen the virus at least. So, and I'm not an expert, so I can't really say. Don't be below. Gel, Johnny, Metobluki. Problem is Corona. Ahalcheli, dahlu, oicheli, men, ikneba ahalcheli. Հայց ես առնիշնը սակնոտ գավուրկոյ էլի է ջերջերովից չենց, Սմարտլանց, դոտ սյասու եմ խրովի, թունդաց մեգով ռեմի, թունդաց նացեսավեմի ջովի է, ծալ ծալ գայում, ոտու եմ խրովի։